Հոբը չգիտեր ինչ ինկավ դրա մեջ։ Հովսեփը նույնպես չգիտեր ինչ ինկավ դրա մեջ։ Դավիթը չէր հասկանում ինչ էին իրան օծել են թագավոր ու ինքը թագավոր չի նստած հենց հիմա։ Ինչ է անգե դրա մեջ։ Ինչ է Աստված խոսք տալիս ու այդ խոսքը երկարում։ Ինձ ու քեզ ինչ է սովորացնում։ Մենք շատ ժամանակ չենք հասկանում, բայց Աստված ինչ որ բանի միջով մեզ տանում է։ Երբ որ մենք վերքոտված ենք գնում, մեր առաջի հայացքը, առաջի նպատակը, որ ով կօգնի ինձ, ով կհասկանա իմ ցավն ու ով կտեսնի իմ վերքերը։ Բարի գալուստ այսօրվա կյանք։ Շատ մարդիկ կարող է քո կողքով ուղղակի անցնեն։ Ինքը երբեք չի ուշանում։ Մեր հայացքներն է ուզում ուղղություն տա։ Սիրելիս, քանի մեր հայացքը ուրիշ ուղղության վրա է, Աստված ինձ ու քեզ սովորեցնում է ճիշտ ժամանակին ճիշտ հայացք թողել, ճիշտ ժամանակին ճիշտ հայացքի ուղղություն տալ։